Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ։ Ուրախ ենք միասին այսօր եւս մեկ անգամ գտնվելու միասին եւ լույս եղավ հաղորդաշարի շուրջը։ Եվ այսօրվա մեր թեման նորից լինելու է Հիսուսի հրաշքներից մեկի շուրջը։ Եվ միասին տեսնենք Պատվելի Սարգիս Բարոյանի հետ ինչպես կարող ենք առաջնորդվել այս հրաշքը, որ կատարեց ձկնորսության հրաշքը։ Պատվելի ողջույն։ Ողջույն։ Թերևս կարդանք այս համարները, որ Հիսուս ձկնորսության հրաշքն է կատարում, եւ տեսնենք ինչպես կարող ենք կետ առ կետ առաջանալ։ Այո։ Այս հատվածը, որ խոսին, կգտնվի Ղուկաս Ավետարանի մեջ 5-րդ գլուխ, զորավոր հատվածներ են, եւ թողդերը օրտնե, որ մինչ կգարթանք ազո խոսքը ձեր սրդերու մեջ հասնի։ Օրմը, երբ ժողովուրդը անոր փոլորդիկը դիզվեցավ ազո խոսքը լսելու համար, Հիսուս Կենեզարետի ծովագին քով գեցեր էր։ Դեսավ երկու նավեր, որոնք ծովագին քով գեցեր էին, եւ ցկնորսները անոնց մեջ են ելած, ուրգանները գլվային։ Ինք այն նավերեն մեկուն մեջ մտավ, որ Սիմոնինն էր, եւ աղաչեց անոր, որ քիչմը ցամաքեն ծովուն մեջ տանի, եւ նստելով նավուն մեջ են ժողովուրդը գսորվեցներ։ Երբ խոսելեն տատրեցավ, ասավ Սիմոնին, առաջ տար նավը, թեպի խորունգը, եւ ուրգանները ցկե ցուկ որսալու։ Սիմոնը պատասխան տալով ասավ անոր, վարդապետ, բոլոր քիշերը աշխատեցանք ու փանմը չբռնեցինք, բայց քո խոսքիդ համար ուրգանը գցկեմ։ Երբ ասաց ըրին, խիստ շատ ցուգեր ժողվեցին, անոնք որ իրենց ուրգանը գբադրդեր։ Աճկն էին միշտ նավերուն մեջ եղող իրենց ընկերներուն, որքան օգնեն իրենց։ Եգան ու երկու նավերն արլեցուցին, Կրետե ընգղմելու մոտը։ Սիմոն Պետրոս, երբ դեսավ Հիսուսի ձունգերուն, ինգավ ու ասավ. Դեր, իմ քով ես մեկտիկնա, քանզի ես մեղավոր մարդ մնեմ։ Վասնզի ապշությունը բատա ձեր զանիգա և անոր հետ եղող ամենքը իրենց պրնած ծուգերուն շադությանը համար։ Նույնպես ալ Զեպետոսի որդիները Հակոբոս և Հովաննես, որոնք Սիմոնին ընկերներն էին։ Հիսուսը ասավ Սիմոնին, մի վախնար, ասկե եդև մարդոց որսորդ պիտի ըլլաս։ Նավերը ծամակ հանեցին, ամեն բան թողուցին և անոր ետևեն գացին։ Ամեն։ Նախ եւ առաջ պատվելի կտեսնենք, որ ժողովուրդը Հիսուսի չորս կողմը հավաքված եւ արծու խոսքի մասին կլսեին։ Այո, այո։ Արդյոք այս ժողովրդի նպատակը ինչ էր։ Արծու խոսքը ընկալել եւ սովորել, թե թերևս ուրիշ նպատակ ունեին։ Գտեսնենք ամեն անգամ, որ Հիսուսի կարոզած ադենը կամ Հիսուս ուր որեր մի ժողովուրդ կար։ Ինչու նախկանի, որ Հիսուսի անձը մարդկանց կհրաբուրեր, կհետաքրքրեր։ Տարբեր տեսակ էր Հիսուսի խոսակցությունը, իր գործունեությունը, իր խրատները կամ իր խոսքերը, բոլորովին տարբեր էին այն օրվա գրոնականներեն։ Անշուշտ անոնք, որ գահավակվեին Հիսուսի չորս կողմ, անոնք էին, որ հետաքրքրված էին հոգևոր բաներով։ Շատ ուրիշ մարդիկ կային, որ կովենք անցնեին երթային։ Ինչպես հիմա, շատ անձեր կան, որ չեն ալ հասկնար, չեն ալ լսել, չեն ալ ուզել հետաքրքրվիր աստվածային բաներով։ Բայց անոնք, որ գահավակվեին Հիսուսի չորս կողմ, անոնք էին, որ հետաքրքրված էին հոգևոր բաներով։ Բայց գտեսնենք շատ անգամ պատմություններու մեջ, թե այդ բոլոր հետաքրքրվողները անոնք չէին, որ հետաքրքրված էին երթալ միջև ծայր կամ միջև Հիսուսի խոսքերուն իրական հավատալով։ Հետաքրքրված էին, քանի որ լավ բաներ գսեր Հիսուս։ Հրաշքներ կաներ, կբժշկեր։ Հրաշքներ կաներ, այսպես երկնային բաներ գլար եւ մարդիկ այսպես կուքային նայելու համար ինչ կպատահի։ Բայց շատեր չէին, որ իսկապես իր խոսքին խորունգության մեջ գուզեին հետևի։ Շատերը թերևս կհրապուրված էին այդ պահի վիճակից կամ օգուտից։ Այո, ինչպես այսօր մենք կտեսնենք, միջավ այսօր նույնն է, երբ որ ասենք դե հավաքույտներ գլա Հիսուսի մասին կկարոզվի, կխոսվի, շատ մարդ կուքա։ Այդ շատ մարդիկ քանի ներկուքան իսկապես պատկամը ստանալու համար կամ հասկանալու համար, քանի ներկուքան մտնոլորտը վայելելու համար, քանի ներկուքան իրենց անձնական շահերուն համար, շահակրկրված մարդիկ միշտ եղած են Հիսուսի չորս կողմը եւ միջև այսօր միշտ կան, ուր որ Հիսուսը կկարոզվի։ Ուրեմն այստեղ հատվածը գսի ազո խոսքը լսելու համար, քանի որ Հիսուս ազո խոսն է, որ գուդար։ Եվ հոսը, որ շեշտը պետք է տվենք, Հիսուսի նպատակը ազո խոսքը դալն է, սորվեցնելն է, այսինքն գսի եւ մեջ են գսի ժողովրդին Հիսուս գսորվեցներ։ Հոսը, որ գարձեմ այսօր մեր
Tarı aynbes deri yegadze vor sorvil çeng uzer. Der mer hraş göre mer hokin hankı statsur mezi xağutyun dur rahutyun dur lavaskank gpav mezi. Բայց նպատակրեցնենք թե Հիսուս դսորվեցներ։ Քանիներս կհավաքվին այսօր սորվելու համար։ Քանիներս հավատքի ճամփուն մեջ ենք սորվելու համար։ Քանիներդ սուբկիր կբանակ սորվելու համար։ Քանիներդ գաղոտեք Աստուծո մեփամը ստանալու համար։ Ընդհանրապես կտեսնենք որ մեծամասնությունը, մեծամասնությամբ հավատացյալները գմոդենանք Հիսուսի կամ հոգևոր բաներու մեր անձնական ինչպես է հանգստություն ստանալու համար մեկ խոսքով ինչպես հոս բայց ասեմ ձեզ սիրելիներ մեր Տեր Հիսուս Քրիստոս այս աշխարհ եկավ որ սորվեցնե եւ մեր հոգիներուն երկնային սնունդը դա ուրեմն եթե դու հետաքրքրված ես հոգեոր բաներով եւ մանավանդ Քրիստոսով գիտիր որ Քրիստոս ուզեն ախ քո հոգիդ սնել եւ քեզ գերագրել եւ քեզ սորվեցնել պատվելի կտեսնենք այս հաջորդող համարը որ Հիսուս այս ծկնորսները կգան Հիսուս նավերից մեկի մեջ կնստի եւ կասի որ ավելի մի փոքր խորը տար ծովի մեջ մտնի արդեն Հիսուսը ժողովուրդը 4 կողմներ կլսեին մոտիկ էր նպատակը ի՞նչն էր եւ երկրորդ հարցումը որ թերևս առաջանանք այս հարցումից հետո կտեսնենք Հիսուսը նավը կասի մի փոքր հեռու տար եւ նորից կշարնակի ժողովուրդի հոսել միջ այդ ծկնորսները ոչ հաջող որս են ունեցել ծկնորսություն են ունեցել եւ իրենց sense ասած իրենց դարդը Հիսուսի խոսքը չէր այլ իրենց առօրյա այդ կյանքը այդ օրվա ծկնորսություններ եւ կտեսնենք որ Սիմոնը կկատարի այդ ինչ որ Հիսուս կասի եւ Հիսուսն էլ սկիզբ Աստծո խոսքը կտա եւ վերջը կարաշնորթի ձգնորսության նորից այո եւ որ լավ գգարտան գրեսնենք թե երբ կսե Հիսուս խոսելեն դատրեցավ այո ուրեմն նպատակը սորվեցնելն է խոսիլն է բայց ոչ թե միան խոսիլ եւ սորվեցնել եթե միան խոսիլ եւ սորվեցնելը լար քրիստոնեական մեր հավատքը պիտի լար փիլիսոփայություն այո պիտի նստենք պիտի սորվենք եւ այսօր շատ մարդիկ կան եւ որ եկեղեցի ու կան գուզեն սորվիլ լավ բան է ինչպես ասեցի չարաշ պետք է սորվին տիրոջ մեջ բայց նպատակը միան սորվիլ չէր հոստը գծեցնե որ Հիսուս խոսերեն դատրեցավ եւ գսե հառաջ դառնավ ավելի խորունգ ասել է որ հիմա ես ցեզի ուրիշ բան մցույց պիտի դամ հիմա լսեցի ինչ սորվեցուցի հասկացակ ինչ սորվեցուցի անոն որ հասկացան հիմա ցեզի մի ցույց տամ իմ ինչը լալես իմ զորությունս եւ իմ խոսքի զորությունը այո եւ հոս կարեւոր բան մը գա որ մեր քրիստոնի աշխարհը պետք է գիտնա մեր դերը միան թեորիայի աստված չէ այլ կորձնական է ուրեմն եթե նստած են ավուն մեջ եւ գսորվեցնե ժողովրդին երկնային բաները Հիսուս գանտրաթառնա որ այն ավուն մեջ որ նստած է այն ավուն մեջ ցախողություն եղած է այդ երեգոն այդ քիշերը այո ցախողություն եղած է ինչպես ամբողջ քիշերը ցուկ չեն որսած եւ ինչ կկարոզի գանտրաթառնա որ այդ դանդերը մեկ խոսքով այդ նավուն դերը ասի ցավալի վիճակ ունի ցախողություն մը աբրաձե ինչպես դու պիտի վերաթարնա ինչպես իր երեխաները պիտի գերագրի եւ այլն Հիսուս ուրեմն որ գքարոզե ինչ գքարոզե եւ գսորվեցնե գհետա քրկրվի մարդկանց մարդկանց պետքին եւ ինչպես զիկ մարդկանց առորյային եւ հոն է որ պիտի ցույց տա որ ինքիպր աստված երկնային բաներ գխոսի եւ նաեւ երկնային բաներ գնե մեր առորյային մեջ անոր գսե անոր համար գսե մի քիչ նավագդ նավդ խորունգ դար Եվ այդ խորունգ դարբարին մեջ մեծ իմաստ կա, ասել գուզե, ես գուզեմ քեզ սիրելի ունգնդիր, սիրելի հայրենագից, սիրելի ժողովուրդ, գուզեմ ցեզ ավելի խորունգ տանել, ավելի հերու տանել, ավելի ճշմարիտ դցնել, իմ զորությունս հայտնել, ցույց տալ ցեզի թե ես ոչ թե միան խոսող Քրիստոսն եմ, այլ գործող Քրիստոսն եմ։ Ես միայն փիլիսոփայական բաներ չէ որ ես գբացադրեմ, այլ նաև ցույց կտամ երկնային զորությունը։ Այսօր շատ մը խմպակներ կան, որ գսիրեն Հիսուսի խոսքերը։ Եվ իրենց Հիսուսի խոսքը իրենց համար հանգստություն է, լավ բաները իմաստուն խոսքեր է, բայց միան փիլիսոփայական կետնի վրա։ Իրենց համար Հիսուս մարդ մներ, որ խելացի էր եւ եկավ, լավ բաներ սորվեցավ, ինչպես Բուդդան բաներ սորվեցուց, ինչպես ուրիշ բաներ սորվեց։ Հիսուսն ապաներ մը սորվեցուց, քեղեցիկ է իր խոսքերը։
այս դարբերությունը Հիսուսին եւ մյուս բոլոր աշխարհ եկած խելացի մարդոց մե անե որ Հիսուս կսե հիմա ինչ որ ցես սորվեցուցից ես ցույց պիտամ որ իմ ասածս ճշմարիտ է իմ զորությունս մեկ խոսք հետաքրիր բան կկատարվի այս պահին երբ որ Հիսուս կասի խորը գնա եւ ուրկանդ գցի Պետրոս ինչպես իր ընկերակիցները որ փորձարու ձկնորսներ էին ընդհանրապես ձկնորսները գիտեն որ ժամին հելնեն որ ալիքին հելնեն ինչ ժամ ինչ ձևով որսան որ ձուկ ունենան փաստ ունեն որ ամբողջ գիշեր ձուկ չի եղել կարային ըմբոստանային ասելով լավ էլի մեզ ինչի տեղ ես դնում մենք գիտենք ինչ ենք անում եւ ձուկ չկա եւ մանավանդ որ Պետրոս եւ այդ իր ընկերակիցները Հիսուսին նոր-նոր են սկսում ճանաչել երկար փորձառություն չունեն հետը որ հրաշ գործող Հիսուսնա բայց ասում է խոսքիդ վրա ուրկանը կգցեմ փոքր եթե կարելի այս խոսքի վրա խոսել այս համարը որ Պետրոս կսե Հիսուսի դեր գսի ամբողջ գիշերը մենք ծկնորսենք բայց փամը չբռնեցինք բայց քո խոսքիդ վրա ուրկանը գցեմ այս խոսքը հիմնական Քրիստոսի քրիստոնեական հավատքի խոսք է այո Գյանքիդ մեջ շատ մփաներ գրնացնել առանց Հիսուսի։ Գրնացնել։ Բայց բդուղ չի գնարբերել այդ։ Հաջողություն չի գնարբերել։ Բայց երբ որ գվորոշես Հիսուսի խոսքին համացայն ապրել, այն ադեն ինչպես պատմությունը գտեսնե հրաշներ եւ առադություն բերեսնես։ Ուրեմն հոստեղ շատ գեղեցիկ է։ Պետրոս չսեր դեր, քանի որ ցունես քո խաթրիդ համար, հա։ Նատելանեմ, չեմ հավատում, բայց Չեմ հավատամ, բայց ինչ են։ Թունես քեզի համար գնենք շատեր այսօր եկեցի ու կան գսեն աման հովիվը ինչ կսե բարապանե խոսվին խոսքերը բայց հովիվը լավ մարդ է իր խաթիրը չգտրենք օրինակ համար եկեցի ու կան կամ ասկաման նույն բանալ Պետրոս կրնարսել որ դեր թուն լավ մարդ ես մենք քեզ գսիրենք նավուս վրա արդեն նստերես մեր հյուրն ես չեն կրնար մերժել ինչ որ ասես ինչ որ գսես մենք կնենք գրնար Պետրոս այդպես ուներ մարդկային հարգանքով եւ հոսքա մենք շատ մփաներ գնենք մարդկային հարգանքով հարգելով գսենք չլար չնենք ընենք ինչ պիտի լա եւ այլն բայց ադիգա չէ որ դերը գուզե մեզ մե դերը գուզե որ մենք իսկապես հավատանք խոսքին եւ որ Պետրոս կսե դեր ամբողջ գիշերը բամը չի կրցանել բայց քանի որ թուն գսես այն խոսքը որ կուպերնետ կլնի այն խոսքի մեջ զորություն կա եւ քանի որ այդ խոսքը աստվածային խոսք է երկնային խոսք է մարդկային չի քանի որ մարդը բիլի չսեր իրեն ուրգանդ նե դե օրվա գեսին Այո։ Խելացի մարդը կամ մասնակետ մարդը պիտի ասեր ուրգանը դե երեգոն քիշերը։ Հիսուսի ուրեմն մարդկային խոսքին վրա չէ որ Պետրոս նետեց ուրգանը, այլ Հիսուսի աստվածային խոսքի վրա նետեց ուրգանը, ասելով քանի որ թուն փամը գսես որ դրա ամբանական չէ, բայց խոսածը երկնային է, այն խոսքի վրա պիտի նետեն։ Պիտի գցեն։ Եղբայրներ, քույրեր, սիրելի հայրենագիտներ, քրիստոնյա հավատացյալ ըլլալը այն անձն է որ այս խոսքին որ մարդկային չէ, այս խոսքին համացայն իր ցանկը գշնե կամ գփոխե կամ գհավադա եւ գհանցնի ինչ որ աստված գսե քեզի անոր վրան է որ քո ցանկը պիտի շնես եւ ոչ թե ինչ որ մարդիկ կամ կուսկացումները կամ վիճակները ահա կտեսնենք Հիսուսը խոսքին վստահեց ուրկանը գցեց եւ բաներ պատահեց իրեն հետ եւ խոսքը ասի որ ցունկի գգա Կարծես թե այդ պահին, երբ որ ձուկը լեցվեց եւ կսե այն աստիճանի, որ նավը ընկղմվելու վրա է, կտեսնի Հիսուսի սրբությունը, աստվածայինը եւ այդ պահին ծունկի կգա։ Այո։ Աշկերը կբացվի եւ այդ պահին կսե, որ ինձ մոտ մի արի, ես մեղավոր եմ։ Իր մեղքը կտեսնի։ Այո։ Կարծես այդ խոսքի վրա, որ կծվեց Պողոս երկնային հորիզոններ բացվեց իր համար եւ բաներ մը եղավ եւ դրանից սկսեց իր պատմությունը այո շատ հոյակապ է աս գեդը Պետրոս Հիսուսի գժանչնար Հիսուս Պետրոսի նավում մեջներ Հիսուս Պետրոսի զոնքանչը բժշկած էր մդերմություն մգար բայց երբ որ գտեսնենք այս հրաշքը Եվ երբ որ Պետրոս գտեսնե թե երբ որ Հիսուսի ըսածին բես ըրին ինչպես ասի հորիզոններ բացվեցավ խորություններ բացվեցավ աստվածայինը ներս մտավ ինքը ճանաչար Հիսուսին գսիրեր Հիսուսը բայց այս ռոբեին իր հարաբերությունը ավելի խորուն գնաց եւ ինչպես ասի ձուն կձրե եւ գսի մեկտի քնա
E ասկի առաջ Հիսուսի հետ էր, ինչու այդ բանը չերսած։ Միասին էին։ Եվ հոսքս է մեկտի կնա, քանի որ այս հրաշքը, այս փորձառությունը, որ ունեցավ Պետրոս, այս փորձառությունը իրեն մղեց, որ ինք Հիսուսի դարբեր մոդեցումով հասկնա։ Մեկ խոսքով Հիսուսի խորունգության մեջ մտնե։ Եվ ասիկա մեզ համար շատ մեծ տաս է, մենք քրիստոնյաներս, որ մենք ենք քրիստոնյա, մենք Քրիստոս կհավատանք, Հիսուս Աստված եւ այլն գաղութենք եւ այլն։ Դերը գսի շատ լավ է անիգա, բայց ես կուզեմ ցեզի փորձառություններ դալ, որ դուք իմ ինչ լալես, քիչ ավելի հասկնաք։ Խորություններու մեջ մտնենք։ Եվ ասիկա ամեն օրվա փորձառություն է։ Այն հավատացելը, որ մեզ գտի դե եւ գսի ես կճանչնամ Հիսուսի, ես իրեն գսեմ, այսօր ավելի պիտի ճանչնաս Հիսուսի։ Վաղը ավելի պիտի ճանչնաս Հիսուսի, քանի որ դիրոջ նպատակը խորություններ մեզ տանիլն է, որ հոն կարենան Պետրոսի նման այս ձունգ ծրելը ասել է, որ ես քեզ գիտեի, բայց իմ հասկացա, որ ավելի մեծ ես։ Ձունգ ծրելը անի է, իմ դերս մեծ է։ Եվ ամեն օր դերը կուզեմ ես ադի հայտնել։ Ուրեմն աս հրաշքին նպատակը ինչ եղավ։ Հրաշքին նպատակ այդ է, որ Պետրոսի եւ իր աշակերտներուն ցույց տա, որ ինք որչապ մեծ սուրբ եւ որ գսե մեկտի կնա ինձ, ես մեղավոր եմ, գհայտնի գայ, թե Պետրոս կտեսնե, թե Հիսուս որչապ սուրբ է եւ ինք կխաղար իր հետ, կամ եւ ինք ընկերային հարաբերություն ուներ, ինչպես շատ երես Աստված իմ գսենք, կգարձենք, որ այսպես խաղալ մգա, կամ մեհատ հայր մեր մգսենք, եղավ Աստուծո ներկայությունը, Աստծո հարաբերությունը շատ ավելի խորունգ է, եւ Պետրոս կհասկնա եւ գսե դեր մեկտիկան ինձ մե ես մեղավոր եմ։ Պատվելի, երբ Հիսուս ասի, որ ես եմ միակ ճանապարհը երկինք մտնելու համար, ոչ մեկ չի կարող երկինք մտնի, եթե ոչ ինձ մով, այսինքն խաչի վրա այդ արյունը թափած մարդ, երբ որ ընդունում է, որ Հիսուս իր մեղքերը խաչի վրա վերցրել է, եւ այս պատմությունը, երբ որ Հիսուսի խոսքերն է պատմում ենք ժողովրդին, մարդկանց, շատեր ասում են, միչև չտեսնեմ, չեմ հավատա, կամ միչև հրաշք չլինի, չեմ հավատա, երբ որ պատմում ենք կյանքից հետո երկինք կա եւ դժոխք եւ դրախտ գոյություն ունի, հեքիաթային են վերցնում եւ ասում են, նորից միչև չտեսնեմ, չեմ հավատա, թեևս այս տեսակ մարդկանց այս պատմությունը դաս լինի, որ տեսնելու համար պետք է հավատալ եւ այդ հավատքը, երբ որ դնում ենք իսկական հավատքը, արդեն սկսում ենք տեսնել այս մեկը մուսին փոխարինո չի կարելի փոխարինել։ Այո, այո։ Եթե Պետրոս որչապալ հարկանք ուներ Հիսուսի, եւ Պետրոսի ընկերները որչապալ հավատային Հիսուսի, եթե իր Հիսուսի ըսածը չնեին, եթե ուրգանը չնեդեին, միչեւ այսօր ցուկ կսպասեին դեր։ Սելիկս ասի, որ հրաշ կտեսնելու համար դեղ մգա, որ պիտի հանցնվիս այդ խոսքին, հոստեղ Հիսուս ասավ, ուրգանդ նետե, Պետրոս ասավ, նորմալ չէ ասածդ, բայց ես որոշեմ նետել, ուրեմն որոշում մգա, անոնք որ ասած դիտպես գուզեք հրաշներ տեսնել, որոշեցեք հավատալ իր խոսքին, պարզապես, եւ պիտի տեսնեք, որոշեցեք հավատալ Աստծո խոսքին, որոշեցեք հնազանդիլ ինչ որ գսե ադիգա արեք, Աստծո խոսքին մեջ ինչ որ քրված է կատարեցեք, եւ պիտի տեսնեք, որ անպայման երկնային թուրերը պիտի բացվի, բայց անգե առաջ հավատացեք, որ դերը գսիրեց ես։ Գսիրեց ես եւ գուզե ձեր լավությունը։ Գուզե որ ձեր ցանկերը արդությունով լեցվին։ Այն ցուկերը ինչ ըրին, երկու նավ ցուկ լեցվեցավ։ Ինչ ըրին։ Իրենց դուները կացին, դարին, ահագին դրամ շահեցան եւ ահագին հաջողություն ունեցան այդ մեկ Հիսուսի խոսքով։ Ուրեմն թերևս դու դարիներ քու օրական ռոջիկիտ եդեվեն գվազես, բայց գիտած եղի, որ այդ ռոջիկին բադասխանը Հիսուսի մոտ է։ Մի անտուն հնազանդի է պիտի տեսնես աբական, անշուշտ մի հնազանդի Հիսուսին, որ կրբանդ լեցվի, բայց հնազանդի Հիսուսին, քան որ Հիսուս Հիսուս է եւ դու մարդ ես, ինքը սուրբ է եւ դու մեղավոր ես։ Մենք պետքություն ունենք այս պատմությունը տեսնելով, մենք պետքություն հասկանալ, թե այս հրաշներուն հրաշքին նպատակը այն էր, որ մարդը հասկնա, որ իր ցանկին հաջողությունին, հաջողության բանալին Հիսուսի մոտ է։ Պատվելի, վերջացնելուց առաջ թերևս մի քանի բառով խոսել այս վերջի կետի վրա, երբ որ ասի, նավերը ցամաք հանելով ամեն բան թողեցին ու անոր ետևից գնացին։ Հետաքրքիր վիճակ է։ Պետրոս, երբ որ այս աստիճանի են հասել, նավ են գնել,
եթե այժմ հայկան սարքենք այս պատմությունը կրեդի են վերցրել դրան ունեն կորզատեր են եւ այլն այո բայց պետքությունը կա եւ ասում է ամենից թողեցին եւ Հիսուսի հետեւից գնացին կարծես թե Հիսուսի հետեւից գնալը ամեն ինչին որ հասել էին ջանքով դժվարությամբ ավելի կարծես բարձր մակարդակի վրա էր գտնվում առաջի հարցումը սա եւ երկրորդը ամեն ինչ թողել Հիսուսի հետեւից գնալը արդյոք նշանակում է որ իրոք ամեն ինչ թողել որտեւ բոլորը չեն կարող ամեն ինչ թողել արդյոք ուրիշ մոտեցում կա այս նախադասության մեջ որ կարողանանք լիովին նույն ձևով ապրել նախ առաջին բանը երբ որ Հիսուսի մեծությունը դեսավ Պետրոս ինք որ կորձադեր էր չմոռնանք որ Հիսուս Պետրոս կորձադեր էր եւ կորձավորներ ուներ ընդանեկան գազմագերբության մեջ էր սոսիետեի մեջ էր իր հայրը գար եղբայրը գար եւ այլ ուրեմն երբ որ Պետրոս սավ դեր ձունք ծրեց իր առջև անդրադարձավ որ Հիսուսի մեծությունը կամ Հիսուսի հետ ունեցած հարաբերությունը որչապ ավելի բարձր մագարտակի վիճակ մնե քան թե իր օրական վազգը այո հասկացամ նաև թե եթե Հիսուսի հետը լա ինք մտահոգվելու պետք չունի քանի որ դերը իրեն եւ վստահ են որ այնտեղ մեկ ամսվա կորձը դավ այո մեկ ցուգով եթե Հիսուսի հետը լա հասկացավ որ դերը պիտի հոգա իրեն ուրեմն հասկացավ թե իր ցանկի վազգը որուն համար գվազե գհոգնի գդարաբի անոր նպատակը ինչ է անդրադարձավ թե հոգին շատ ավելի կարևոր է հոգեկան հարաբերությունը Հիսուսի հետ հոգեկան հանգստությունը եւ մանավանդ թե Հիսուս իր բարեկամն է իր ընկերն է իրեն համար է եւ իրեն պիտի հոգա ուրեմն առաջին բան այդ բանը սկաց ավանոր համար է որ ամեն ինչ թողուց եւ քնած գսեն երկրորդ բանը եւ որ գսեք արդյոք իրական ամեն ինչ թողուց գսեմ չի կամ մենք ինչպես անենք այս բարագայի մեջ այո նախ իրեն ասենք հետո մեր մասին խոսենք արդյոք իրական ամեն ինչ թողուց գսեմ չի ինքը իր կորձը բահած էր Ինչու փաստը ուր է փաստը այն է որ Հիսուս հառոջուն մերավ եւ հառոջուն արավ ինք ցանցրացած երեսավ եկեք բան ունենք որսանք ցկնորսություն ունենք իր նավեր թերհոներ չեր ծախած չեր ծեր բազատված ամեն ինչին հիմա ինչ ասել է արդյոք ամեն ինչ թողուց եւ վրա երևեն կնաց արդյոք սուտ կխոսի սուտ գիրքը ոչ բարձապես այստեղ մեզի գսե թե Պետրոսին համար նպատակը այլևս թրամշահիլը չեղավ Պետրոսին համար նպատակը իր կորձունեությունը չեղավ։ Պետրոսին համար իր վասկին չանքը իր կորձը չեղավ այլևս։ Այլևս Պետրոս հասկացավ որ իր ցանկին մեջ շատ ավելի կարևոր բան կա։ Շատ ավելի վազելու նպատակ կա, քանի որ Հիսուսը ասավ, «Ցեզի մարդոց որսոտ» դեմ մեկ խոսքով Հիսուսը ասավ, «Դու միջեմա ցուկը որսայր, հիմա մարդ պիտի որսաս»։ Ասել է, որ միջեմա տուն ցուկի երևեն գվազեր, հիմա իմ տակավորության սերևեն պիտի վազես։ Եվ մանավանդ հավիտենականության մեջ կմնա, ժամանակավոր երևույթ չի։ Ամեն իր ցուկերը որ պիտի որսար աշխարի մեջ, այդ իր փորը գշտացնելիք մի քանի դարվա էր, բայց երբ որ Հիսուսի ճամփու մեջ երթար եւ Հիսուսի գործերը կատարեր, այնադեն այդ գործերուն հետևանքը կամ բդուղը պիտի ապրեր հավիդյան։ Ուրեմն գտեսնեք, որ հոստեղ երբ որ Հիսուսի ինչը լալը հասկացավ այդ հրաշքով, անդրադարձավ իրեն համար ցանկ բացվեցավ, իրեն համար աշխարհ մբացվեցավ։ Ուրեմն աս հրաշքի նպատակը այն էր, որ Պետրոս զղջար կամ հասկնար կամ խոնարեր եւ տեսներ թե Աստված որչապ սուրբ է, իսկ երկրորդ բանը Պետրոս հասկնար, որ իր ցանկի վասկեն շատ ավելի կարևոր ասպարեզմը գար իրեն համար եւ անոր համար էր, որ այս հրաշքը կատարվեցավ։ Ինչպես կսեմ, հրաշքը նպատակ ունի։ Հիսուսի հրաշքը միշտ նպատակ ունի։ Հրաշքը չներ, որ դու ուրախ լաս։ Հրաշքը գնե, որ դու ուրախ լաս եւ գիտնաս ինչու մի դաբրից ասկի վերջ։ Ուրեմն ահա ասիկ ինչ կպատահի հոս եւ իմ աղոթքը սա է որ իսկապես հայրենագիցներ մեր սերիալ հերոստատի դողները այս ռոբեին հասկանան որ քու ցախողությանդ մեջ լուծում մգա քու ցախողությանդ մեջ արադություն մգա եւ այդ արադության փանալին Հիսուս ունի իր ձեռքը ուրիշտեղ մի բնդրեր քու ցանկիդ մեջ այս աշխարհի մեջ եւ աբակային մեջ ընտանիքիդ մեջ խնդիրներուդ մեջ եթե լուծում կբնդրես Հիսուսն է փանալին Հիսուսն է։ Գնա, խոնարհիր, լսե, հասկացիր, դրվիր, նվիրվիր եւ դես թող դերը
ku naverat letsne ir zorutyunov yev ir ortutyunov dere aradaves ortne shnorakalenk patveli seli haynakits ahavasik yevs mek hrashk hisusi kogmits katarvats yev yurakanchur hrashk yev yurakanchur khosk mezi karoghe das lini yev ugutyun du ko problemneri mech tes inch unes kisat thogat yev inch unes vor kuzes unenal Սկիզբը հուսա Հիսուսին, մեր Տիրոջը, եւ վերջը վայելի իր բոլոր բարիքները, եւ կտեսնես քո կյանքը, որ դժվար է թերևս հիմա, ինչքան հեշտ պետք է դառնա որոշումից հետո հավատքով։ Այցելեցեք մեր խոսքը TV սայթը եւ ուղեք ձեր հարցերը, ուղեք ձեր աղոթքները եւ մենք ձեզ կպատասխանենք։ Ստեսություն, միշտ նոր հանդիպում։